Ողջույն սիրելի հայրենակիցներ, դուք լսում եք Խոսք երկնքից հաղորդաշարը։ Սաղմոս 28-րդ և 7-րդ համարը ասում է. Տերն է իմ զորությունը և իմ վահանը, իմ սիրտը նրան է հուսացել, և նա օգնեց ինձ, իմ սիրտը ցնցում է, և ես փարաբանում եմ նրան իմ օրհներգությամբ։ Հրաշալի են այս խոսքերը, որ Տերը կամենում է, որպեսզի իմ և քո կյանքի երկը դառնան։ Նախ կասի, Տերն է իմ զորությունը և իմ վահանը։ Ում ես ընտրել որպես քո զորությունը և որպես քո վահանը, որպես քո պաշտպանը։ Ում ես դու հուսացել։ Դավիթը կասի, իմ սիրտը նրան է հուսացել։ Դավիթը, որ զորավոր մարդ է եղել, մեկը, որը իրապես թե հոգևոր զորավոր մարդ է եղել և թե նաև ֆիզիկապես շատ ուժեղ անձնավորություն է եղել, սակայն նա ցույց է տալիս իր սիրտը և ասում է, իմ սիրտը հուսացել է Տիրոջը։ Եվ որն է արդյունքը։ Հրճակելով Տեր, դու ես իմ զորությունը և վահանը, և իմ սիրտը հուսացել է քեզ, նա ասում է, և նա օգնեց ինձ։ Այսինքն, ապավինելով Տիրոջը, հրճակելով, որ Տեր, դու ես իմ զորությունն ու վահանը, նա ստանում է օգնություն Տիրոջից։ Ուրիշ կերպ չի կարող լինել, որովհետև նա միշտ հավատարիմ է բոլոր նրանց նկատմամբ, ով որ ունեն այս ճշմարտությունը իրենց կյանքի մեջ, ով որ գիտակցում են Աստծո ով լինելը և վստահում են Տիրոջը։ Նա օգնեց, և ինչ է լինում, և նրա սիրտը ցնցում է, և նա փարաբանում է Աստծուն։ Այս փարաբանության երգը իմ և քո սրտի վրա թող լինի ամեն օր։ Ճանաչելով Աստծուն, օրից օր հրճակենք, Տեր, դու ես իմ զորությունը, դու ես իմ վահանը, դու ես իմ պաշտպանը, և մեր հույսը դրենք նրա վրա։ Այն ժամանակ, տեսնելով նրա հրաշալի գործերը մեր կյանքի մեջ, մեկ ցանկություն պետք է ունենանք, օրհներգենք, փարաբանենք նրա Սուրբ անունը։ Ամեն։